Ես ատում եմ քո անունը, ինչպես որ դու քեզ փայփայած իմ ձեռքերն ես ատում գուցե։ Ես ատում եմ քո անունը, որ խրվել է իմ լեզվի մեջ փշատենու փշի նման։ Եվ դու ինչու ինձ չես հարցնում, թե քո անունն ինչ գույն ունի։ Ես ատում եմ եւ այդ գույնը։ Եթե աղջիկ ես ունենամ, նա կոչվի քո անունով։ Ես ատում եմ քո անունը։